Gyurgyan Cascat, tsankatsats hamematutsum mer oktine. Շնորհակալեմ հաջորդ։ Քաղաքաշինության հողի վերակողության վարչությանը սկողական համար 2 ներկայացնել տեղեկատվություն վերակաղաքի տարածքում ապօրինի շինությունների, մանսարդների շինարարական աշխատանքների կանխարգելման ուղղությամբ ձեռնարկված աշխատանքների մասին նախորդ ժամանակահատվածի համեմատականով։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում ապօրինի շինությունների կառուցման և հողազատումների դեպքերով կազմվել է թվով 13 արձանագրություն, որը նախորդ ժամանակահատվածի համեմատ նվազել է 10-ով։ Ապօրինի շինությունների քանդման և հողազավթումների վերացման դեպքերով իրականացվել է թվով 33 քանդման աշխատանքներ, որը նախորդ ժամանակահատվածի համեմատ ավելացել է 13-ով։ Շինական թույլտվությունների ժամկետների խախտման դեպքերով արձանագրություններ չեն կազմվել։ Շինարական հրապարակների համար սահմանված պայմանների չպահպանման դեպքերով ընդհանուր հաշվետու ժամանակահատվածում կազմվել է թվով 37 արձանագրություն, որը նախորդ ժամանակահատվածի համեմատ նվազել է 7-ով։ Շինություններն առանց շահագործման թույլտվության ձևակերպման շահագործման դեպքերով կազմվել է ընդհանուր թվով 12 արձանագրություն, որը նախորդ ժամանակահատվածի համեմատ նվազել է 11-ով։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Հաջորդը։ Երևանի կառուցապատման ներդրումային ծրագրեր իրականացման գրասենյակ հողակին հսկողական 12։ Հողակաձև զբոսայգու 4-րդ հատվածի բարեկարգման աշխատանքների ներդրումային առաջարկը ներկայացնել Հայաստանի Հանրապետության կառավարության քննարկմանը և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, Հողակաձև 4-րդ հատվածի ներդրումային առաջարկի կառուցման որոշման նախագիծ ըստ երրորդի պատրաստ է շրջանառության համար, սակայն կան որոշակի հարցեր, որոնք որ մեկ շաբաթի ընթացքում կքննարկենք թե ներդրողի թե մեր հետ, ով արդեն պատրաստ կլինի շրջանառելու։ Շատ բարի, կարծում եմ մի փոքր էլի ժամկետներով այստեղ ես զգում եմ, որ պետքա լարվենք, որովհետև ժամկետների մասով կրկին զգում եմ, որ ձգձգումներ ունենք, պետքա խնդրեմ մաքսիմալ բոլոր հարցերը, ամենասերմ ժամկետներում պարզաբանենք, եւ այստեղ էլ կրկին անգամ էլի վերադառնալով հենց այս ծրագրին, որը վերաբերյալ տարտեսակ էլի քննարկումներ եղան, ես ուզում եմ վստահեցնել, որ այգիների հիմնանորոգման ծրագրերը իրականացվում են միմիայն երևանցիների շահերից ելնելով, և երևանցիների շահերը վստահաբար գտնվում են հենց այս ծրագրի հիմքում, որովհետև այս այգին կրկին ստանում է այգու և հանրային տարածքի տեսք, և այստեղ եվրելի վերադառնանք այն խոսակցությանը, որ տարբեր խեղճ մարդկանց ինչ-որ տենց տնակներ ենք քանդում, այստեղ կրկին անգամ այս հատվածում խեղճ մարդ չկա, այստեղ օբյեկտները տասնամյակներով շահագործվել են տարատեսակ ձևով, և կարծում եմ այդ ժամանակն ա ուղղակի անցել այդ ձևով այս այգիներին վերաբերվելու, և այգիները պետք է վերադարձվեն, քաղաքին պետք է վերադարձվեն, երևանցիներին, երևանցիների համար հասանելի պետք է դառնան, կանաչապատ տարածքներ, որտեղ մարդիկ իրենց հագիստը կվայելեն, և այս ծրագիրը հենց դրա մասին է։ Հաջորդ։ Քաղաքաշինություն ընկերության հսկողական 16 զեկուցել կադաստրի կոմիտեի համատեղ Երևանի սահմանների ճշտման աշխատանքների ընթացքի մասին։ Հարգելի պարոն քաղաքապետ, ի կատարումն ձեր անձնարականի հայտնում եմ, որ Երևան ամենքի սահմանների ճշտման գործընթացի շրջանակներում 12/02/24 թվականին Արարատի մարզի ստացել ենք առաջարկություն Արարատի մարզի ավտոճանապարհների անվանացանկում ընդգրկված S2-3 ներքին չարբախ Դարակերտ H13 մարզային նշանակության ավտոճանապարհի 1 կիլոմետր հատվածը սահմանագծել աջակողմյա հատվածով, որին ի պատասխան առաջարկել ենք թողնել սահմանը անփոփոխ, քանի որ սահմանը ըստ նկարագրի անցնում է սահմանասյուներով ձախակողմյա հատվածով։ Այսքանը, շնորհակալություն։ Շատ լավ, պարոն Պրոշյան, ես ուզում եմ հասկանալ, երբ ենք ավարտում այս պրոցեսը, ինչ որ տրամաբանական ավարտի ժամկետ պետք է ունենանք, չէ՞, կամ ի՞նչ է պետք անել, որ ավարտենք, ասենք վերջ, սահմանները հստակեցվեցին, ո՞ր համայնքների հետ ունենք հարցեր դեռևս։
Այս պայդրությամբ երկու երեք համայնքից ենք առաջարկություններ ստացել, որին պատասխանները ուղարկել ենք, բայց հետադարձ պատասխանը առայժմ սպասում ենք. Աբովյան, Փարաքար, մեկ էլ Մասիս։ Շատ լավ, ամեն դեպքում եկեք նաև հասկանանք եւ առանց ինձ զեկուցեք, թե այս պրոցեսի, այսպես ասած, ընթացքը ժամկային դրամաբանությամբ որ կետում պետք է ինչ որ մի որոշում վերջնական լինի եւ որ մարմնի կողմից, որովհետեւ ասենց անընդհատ կարան իրանք առաջարկեն, մենք առաջարկենք, տենց ես պինգ-պոնգը անվերջանալի լինի։ Չէ, նախնական համաձայնության եկել ենք, պարոն Հակապետ։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Շինարարության բարեկարգման վարչությանը սկողական 30 զեկուցել Երևանի ուսաբանական այգում նախատեսվող հուշապուրակի կառուցման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, ներկա պահին կատարում են կայանատեղի կառուցման աշխատանքներ, ասֆալտի խոշոր հատիկ ծածկերի տեղադրումն ավարտված է, հենապատի պարսպի բետոնացումը կատարված է 80%-ով, սպասասրահի շենքի կառուցման, լուսավորության ինտերնետ մալուխների մոնտաժման աշխատանքները ընթանում են, լճի հատվածում հողային աշխատանքները շարունակում են, ինչպես նաև մեկնարկել են հասարակական զուգարանների աշխատանքները։ Այսքան շնորհակալություն։ Շնորհակալ եմ հաջորդը։ Հսկողական 36 զեկուցել 2022 թվականից վերանորոգման ընթացքի մեջ գտնվող մանկապարտեզների շինարարական աշխատանքների Երևանի համար 105, համար 140 մանկապարտեզների հիմնորոգման, համար 71, 48, 22, 23 և նոր հիմնանորոգված մանկապարտեզների բակերի բարեկարգման աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, 2022-ից անցողիկ մանկապարտեզներից թվով 8-ը շահագործման են հանձնվել 2023-ին, դրանք են Էրեբունի վարչական շրջանի 63 և 71 մանկապարտեզները, Արևմտյան վարչական շրջանի 47, 48, 50 մանկապարտեզները, Մալացա վարչական շրջանի 81 մանկապարտեզը, Շենգավիթ վարչական շրջանի 143 մանկապարտեզը և Կենտրոն վարչական շրջանի համար 15 մանկապարտեզը։ 2022-ից անցողիկ մանկապարտեզներից թվով 2-ը շահագործման են հասնվել 2024-ին, դրանք են նոր վարչական շրջանի 109 և 110 մանկապարտեզները, 2022-ից վերանորոգման ընթացքի մեջ գտնվող մանկապարտեզներ, Արաբկիր վարչական շրջանի 22 և 23 մանկապարտեզներ, որոնց հինարությունները ավարտված են, ներկայումս գտնվում են թերությունների շտման փուլում, նախորդ երկու շաբթի կայացել է քննարկում պարոն Հովանեսյանի մոտ և շինարներին տրվել է հանձնարարական երկու շաբաթյա ժամկետում ավարտել աշխատանքները։ Հաջորդ մանկապարտեզը Մարիա Սեբաստիա վարչական շրջանի 95 մանկապարտեզն է, որտեղ մինչ վերանորոգումը եղել է 5 խումբ, հիմնանորոգումից հետո դառնալու է 12 խումբ։ Այստեղ գնման պայմանագրում փոփոխություն տալու նպատակով պատրաստվել է կառավարության որոշման նախագիծ ժամկետի երկարացման և լրացուցիչ ծավալների ավելացման համար, ընդհանուր աշխատանքները կատարված են 97%-ով։ Մալացա Սեբաստիա վարչական շրջանի համար 77 մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքները ավարտված են, արկայի գոյու խնդիր, որը նախատեսում է իրականացնել ՊԱԿ-ի բարեկարգման ծրագրով, այստեղ մինչև հիմնանորոգումը եղել է 7 խումբ, հիմնանորոգումից հետո 12 խումբ, գնման պայմանագրում փոփոխություն թույլ տալու նպատակով պատրաստվել է կառավարության որոշման նախագիծ ժամկետի երկարացման և պայմանագրային գումարի ավելացման վերաբերյալ, որը նախարարական կոմիտեում քննարկվել և ստացել է դրական եզրակացություն։ Քանաքեռ Զեյթուն վարչական շրջանի համար 161 մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքներում կատարվում են ներքին հարդարման, պատերի ներկման, վինիլի տեղադրման աշխատանքներ, կատարվում են նախապատրաստական աշխատանքներ արտաքին պատերի, ֆիբրոցեմենտով երեսպատման համար, ընդհանուր շինարարական աշխատանքները կատարվել են 70%-ով, այստեղ մինչ հիմնանորոգումը եղել է 5 խումբ, հիմնանորոգումից հետո դառնալու է 10 խումբ, Դավթաշեն վարչական շրջանի համար 61 մանկապարտեզի հիմնանորոգումը շինարարական աշխատանքները կատարված են 99%-ով, մինչև հիմնանորոգումը եղել է 8 խումբ, հիմնանորոգումից հետո դառնալու է 12 խումբ, գազի միացումների և ջերմության համակարգի փորձարկումը դեռ չի իրականացվել, մոտավորապես իրականացվի և ավարտենք։ Էրեբունի վարչական շրջանի համար 74 մանկապարտեզի նոր մասնաշենքի կառուցման աշխատանքներ, այստեղ մինչև հիմնանորոգումը եղել է 2 խումբ, հիմնանորոգումից հետո դառնալու է 3 խումբ, ներկայումս ընթանում են ներքին հարդարման, ցածր լարման, մոնտաժման
օդափոխության համակարգի մոնտաժման աշխատանքները, արտաքին գետնախարսային հատվածների բազալտեսալերով երեսպատման աշխատանքները, ֆիբրոցեմենտային աշխատանքների համար շենքի ճակատային մասի համար պատրիվել է նախագծանախահաշվային փաստաթղթերի փաթեթ, ընդհանուր աշխատանքները կատարված են 80%-ով։ Աջակցենք վարչական շրջանի համար 44 մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքներ, այստեղ մինչև հիմնանորոգումը եղել է 8 խումբ, հիմնանորոգումից հետո դառնալու է 12 խումբ։ Ներկայումս կատարվում են ներքին հարդարման աշխատանքներ, ավարտական փուլում են ֆասադի ֆիբրոցեմենտով երեսպատման աշխատանքները կատարված են 95%-ով, ընդհանուր շինարարական աշխատանքները կատարված են 80%-ով։ Շենգավիթ վարչական շրջանի համար 135 մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքներ, մինչև հիմնանորոգումը եղել է 4 խումբ, հիմնանորոգումից հետո դառնալու է 6 խումբ։ Ֆիբրոցեմենտային աշխատանքների համար շենքի ճակատային մասի համար պատրիվել է նախագծանախահաշվային փաստաթղթերի փաթեթ, որը արդեն տրամադրվել է շինարարին։ Շենքի ներսում իրականացվում են սարքավորումների տեղադրման աշխատանքներ, կացայական շենքի քանդման անհրաժեշտությունից ելնելով նոր շենքի կառուցման համար պատրիվել է նախագծանախահաշվային փաստաթղթերի փաթեթ, էսքիզները արդեն պատրաստ են, ընդհանուր շինարարությունը կատարվել է 85%-ով։ Շենգավիթ վարչական շրջանի համար 137 մանկապարտեզի հիմնանորոգում, մինչ հիմնանորոգումը եղել է 5 խումբ, հիմնանորոգումից հետո դառնալու է 6 խումբ, կատարվում են թերությունների շտման աշխատանքներ, կատարված են 93%-ով։ Նախորդ շաբաթ պարոն Օվանեսյանի մոտ կայացած քննարկման ժամանակ այստեղ նվեստարվել է 2 շաբաթ ժամկետ աշխատանքները ավարտին հասցնելու համար։ Շենգավիթ վարչական շրջանի համար 138 մանկապարտեզի հիմնանորոգում, մինչև հիմնանորոգումը եղել է 4 խումբ, հիմնանորոգումից հետո 6 խումբ, ներկայումս շենքի ներքին հարդարման աշխատանքներ ընթանում են, կատարվում են նախապատրաստական աշխատանքներ արևային համակարգի տեղադրման համար, կացայական շենքի քանդման անհրաժեշտությունից ելնելով նոր շենքի կառուցման համար պատրիվել է նախագծանախահաշվային փաստաթղթերի փաթեթ, էսքիզները արդեն պատրաստ են, ընդհանուր շինարարությունը կատարվել է 77%-ով։ Պարոն քաղաքապետ, 2023 թվականի մեկնարկած թվով 3 մանկապարտեզների և 4 բակերի վերաբերյալ տեղեկացնում եմ, որ Աջապնյակ վարչական շրջանի Գուրգեն Մարքարյանի անվան համար 41 մանկապարտեզի հիմնանորոգման և բակի բարեկարգման աշխատանքներից 2023 թվականի նախատեսված աշխատանքները ավարտված են, շենքում աշխատանքները կատարված են 65%-ով, բակի բարեկարգման աշխատանքները 20%-ով, այստեղ մինչև հիմնանորոգում ունեցել ենք 8 խումբ, հիմնանորոգումից հետո ունենալու ենք 12 խումբ։ Նոր վարչական շրջանի համար 105 մանկապարտեզի հիմնանորոգման աշխատանքները այժմ իրականացվում են ներքին հարդարման ջեռուցման համակարգի տեղադրման աշխատանքներ, բակում տեղադրվում են եզրաքարեր և զրուցարաններ, տեղեկացնում եմ նաև, որ գրություն է պատրաստվում նախագծողին զրուցարանների քանակը ավելացնելու համար, քանի որ մինչև հիմնանորոգումը այստեղ ունենք 4 խումբ, հիմնանորոգումից հետո ունենալու ենք 9 խումբ, ընդհանուր շինարարական աշխատանքները կատարված են 85%-ով։ Աջապնյակ Շենգավիթ ներդրություն, Շենգավիթ վարչական շրջանի 140 մանկապարտեզի հիմնանորոգման և բակի բարեկարգման աշխատանքները առաջին փուլով նախատեսված աշխատանքները ավարտված են, 2024 թվականի նախատեսված աշխատանքներից այժմ իրականացվում են ներքին հարդարման, սանանգույցների, խոհանոցի եզպատման աշխատանքներ և արտաքին պատերի ջերմամեկուսացման աշխատանքներ, ընդհանուր կատարված է շինարարական աշխատանքների 60%-ը, այստեղ մինչև հիմնանորոգում ունեցել է 5 խումբ, հիմնանորոգումից հետո ունենալ 6 խումբ։ Երևանի վարչական շրջանի համար 71 մանկապարտեզի բակի բարեկարգման աշխատանքները կատարված են 99%-ով, այժմ թերությունների շտման փուլում ենք։ Հաջապնյակ վարչական շրջանի համար 48 մանկապարտեզի բակի բարեկարգման աշխատանքները կատարված են 98%-ով, Արաբկիր վարչական շրջանի համար 22 մանկապարտեզի բակի բարեկարգման աշխատանքները կատարված են 97%-ով, Արաբկիր վարչական շրջանի համար 23 մանկապարտեզի բակի բարեկարգման աշխատանքները կատարված են 99%-ով։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ նաև, որ Երևան քաղաքի բոլոր մանկապարտեզների անձնագրավորման գործընթացը փաստացի ավարտված է, նախատեսվում է ըստ առաջնահերթության մշակել տեղ առաջադրանք
պատվիրել նախագծանախաշվային փաստաթղթեր, պարզ և համարի փորձակնությունների դրական եզրակացություն ունենալու առկայության դեպքում ներկայացնել շինարարության մրցույթի, 2024 թվականի նախատեսում է իրականացնել բարեկարգման աշխատանքներ թվով 6 մանկապարտեզների բակերում, դրանք Դավթաշեն վարչական շրջանի 62, Էրեբունի վարչական շրջանի 63, Մալացա Սեբաստիա վարչական շրջանի 76, Մալացա Սեբաստիա վարչական շրջանի 82, 88, 90 մանկապարտեզները։ Նաև տեղեկացնեմ, պարոն քաղաքապետ, 2024 թվականին նախատեսում է ավարտել թվով 3 մանկապարտեզների նախագծման աշխատանքները, դրանք են Շենգավիթ վարչական շրջանի Նոր Խարբերդ համայնքում, Արաբկիր վարչական շրջանում 24 և Աղան վարչական շրջանի Ծարաբախբյուրի փողոցում գտնվող մանկապարտեզները։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գեղամյան, և սա շարունակում է մնալ Երևանի քաղաքապետարանի կարևորագույն ծրագրերից մեկը, որովհետև այս ծրագրերով մենք առաջին հերթին ապահովում ենք երեխաների համար բարենպաստ պայմաններ և խնամքը նրանց իրականացվում է իրապես լավ պայմաններում այս բոլոր հիմնանորոգումներից հետո, և ուզում եմ հիշեցնել պարոն Հովհաննիսյան, որ մեր գործընկերներին մենք խոստացել ենք տրամադրել տեղեկատվություն այս որոշակի փոփոխությունների մասով, և պետք է խնդրեմ, որ այս շաբաթվա ընթացքում անպայմանորեն ամփոփենք այդ տեղեկատվությունը և փոխանցենք միջազգային ֆինանսական գործընկերներին, և Տիկին Բաբայանին պետք է խնդրեմ, որ բոլոր են ծրագրերը, որոնք որ նաև միջազգային գործընկերների ֆինանսավորմամբ են իրականացվում, այդ տվյալները նաև Տիկին Բաբայանին փոխանցել, որպեսզի նա նույնպես այդ գործընթացին մասնակից լինի։ Շատ լավ։ Հաջորդը։ Հսկողական համայնքում ձեռնարկել համապատասխան միջոցներ Արցախի փողոցի վթարային շենքերի բնակիչների նոր բնակարաններ տեղափոխվելուց անմիջապես հետո այդ շենքերի քանդման աշխատանքներն իրականացնելու ուղղությամբ եզեկուցել։ Պարոն քաղաքապետ, Արցախի 4-րդ նրբանցքի թիվ 8 և թիվ 10 վթարային շենքերի քանդման աշխատանքների մրցույթը կայացել է պայմանագրի գտնվում է կնքման փուլում Thermoprotect SP-ի և Protect SP-ի կոնսորցիումի հետ։ Այսքանը, շնորհակալություն։ Պարոն Գեղամյան, բայց երկու շենքերի պետք է, ոնց որ ճիշտ եմ հիշում, պարոն Խաչատրյան, որ մի շենքին է պետք լինի։ Արցախի 8-ը հնարավոր այս պահին քանդել, Արցախի 10 շենքում դեռևս բնակվող ընտանիքներ ունեն, որոնք մոտ 1.5 տարի դեռ բնակվելու են, մինչև նոր շենքի կառուցումը։ Պետք է հաշվի առնենք, որովհետև տարբեր մեխանիզմներով են տրվել բնակարանները, կան մարդիկ, որ միանգամից բնակարան է տրվել, կան մարդիկ, ովքեր որ տրվել է բնակարանի գնման վկայականներ, և հետևապես այդտեղ պետք է այդ փաստը հաշվի առնել։ Պաշտպանի հետ կարծում եմ կարող է շտկել զեկույցը, ես վստահ եմ, որ չի քանդվելու այն շենքը, որտեղ դեռ բնակիչները ապրում են, բայց այնուամենայնիվ նաև հնչեցնելուց էլ կարևոր է, որ ճիշտ հնչեցնենք։ Հաջորդը։ Հսկողական 54 զեկուցել Նոր-Նոր վարչական շրջանի Սուրբ Սարգիս եկեղեցու և Դավիթ բեկի փողոցի միջնամասում գտնվող այգու շինարարական աշխատանքների ընթացքի մասին։ Պարոն քաղաքապետ, ներկայումս կատարվում են բետոնացման, հենապատի, բազալտի, երես պատման աշխատանքներ, պոմպի կառուցման համար կատարվել են շինարարական աշխատանքներ, ընդհանուր աշխատանքները կատարված են 45%-ով։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հաջորդ։ Տրանսպորտի վարչությանը սկողական 127 ուսումնասիրել և Լենինգրադյան փողոցում առկա կանգառը բնակիչներին ավելի հասանելի վայր տեղափոխելուն խոչընդոտող շինությունների կարգավիճակի վերաբերյալ ներկայացնել տեղեկատվություն։ Պարոն քաղաքապետ, ձեզ եմ, որ նշված ավտոբուսային կանգառի մասով իրականացվել է ուսումնասիրություն, հայտնեմ նախ, որ այդ կանգառը սրա ինչպես նախկին տարիներին տեղափոխություն չի եղել, նույն տեղում է գտնվում, միաժամանակ տեղանքի ուսումնասիրություն է իրականացվել ավելի հարմար վայր ընտրելու մասով, հայտնեմ, որ կանգառի տեղափոխումը նոր հարմարավետություն չի բերելու, որովհետև տեղանքը այնպես է պայմանավորված, որ դա ավելի հարմար է, մինչև հետ 7-9 անցումն է կահավորված, միաժամանակ պլանավորում է առաջա օրերի ընթացքում եղանակային պայմանները բարենպաստ դառնալու պես գծանշման աշխատանքներ երբ սկսենք անել, կանգառի համապատասխան գծանշումն ու սահմանադատումը ճիշտ կարգավորենք, որպեսզի ավելի անվտանգ իրական կազմակերպի ավտոբուսի կանգառը և ուղևորների նստեցու միջոցում։ Շատ բարի, հաջորդ։ Արտաքին ձևավորման և գովազդի վարչությանը սկողական 89,
Զեկուցել Մարիա քաղաքի տարածքում ինքնական տեղադրված գովազդները օրենսդրությամբ սահմանված չափորոշիչներին համապատասխանեցնելու կամ ապամոնտաժելու, ինչպես նաև առանց թույլտվության տեղադրված գովազդային վահանակներն ապամոնտաժելու ուղղությամբ իրականացված աշխատանքների մասին։ Պարոն քաղաքապետ, հաշվետու ժամանակահատվածում ապամոնտաժվել է 452 ինքնական տեղադրված գովազդներ, որոնցից Աչափնյակ 67, Ավան 16, Արաբկիր 65, Դավթաշեն 19, Երեբունի 20, Կենտրոն 63, Մալացիա Սեբաստիա 120, Նորնորք 23, Նորք Մարաշ 2, Նուբարաշեն 1, Շենգավիթ 15 և Քանաքեր Զեյթուն 41։ Պարոն քաղաքապետ, տեղեկացնեմ, որ հաշվետու ժամանակահատվածում ապամոնտաժվել է թվով 18 մեծ տեղեկատու դաշտով և թվով 22 փոքր տեղեկատու դաշտով վահանակներ։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Առաքյան, ես ուղղակի ընդհանրապես մի հիշեցում եմ ուզում անել մեր բոլոր գործընկերներին, ովքեր որ բոլոր հնարավոր խոչընդոտները ստեղծում են այս պրոցեսում։ Ես ուզում եմ հիշեցնել, որ քաղաքապետարանը մեկ ընդհանուր մարմին է և չենք կարող ունենալ, այսպես ասած, ոչ օրինական գովազդների համար հնարավոր պայքարը բոլոր միջոցներով, և այլ ոլորտներում տարբեր խնդրանքներ հենց այդ նույն մարդկանց կողմից, և այս շատ կարևոր սկզբունք է, հարգելի գործընկերներ, որ մենք մեկ ընդհանուր կառույց ենք, մեկ ընդհանուր թիմ ենք, և երբ որ ինչ-որ մեկը, որևէ մի սուբյեկտ պայքարում է մեր իսկ, մեր ավականու կողմից սահմանված կանոնների դեմ և տարատեսակ մեթոդներ է կիրառում, թող չակնկալի այլ հարցերում որևէ տեսակի աջակցություն, և թող չակնկալի, որ մենք տենց անկախ ունենք սեն գովազդի վարչություն և ճարտարապետա քաղաքաշինական վարչություն։ Այս բոլոր վարչությունները մեկ ընդհանուր քաղաքապետարանի մասնիկ են, և ևս մեկ անգամ, և վերջին անգամ մեր բոլոր գործընկերներին ուզում եմ հատուկ զգուշացնել, հարգելի գործընկերներ, կրակի հետ խաղ մի արեք։